One tick. One tick. Put your in Nike. Bad loose. Vay, dizalyatki var, zalyatka verin. Բարի առավոտ, սիրելիներս, ինչպես եք։ Մեր մոտ ժամը 8-ն է, Գյորգին գործի է գնացել, իսկ ես տրամադրվել եմ մարտական եւ ինչ է նշանակում, պետք է իմ սենյակում բորդ կանեմ։ Եվ իհարկե առանց ձեզ չեմ անելու, քանի որ գիտեմ դուք սիրում եք այսպիսի մոտիվացիոն վիդեոներ։ Դե ինձ սիրելիներս, անցնում ենք առաջ։ Մոտավորապես կլինի 4-5 ամիս ես իմ սենյակում մաքրություն չեմ արել մանրակրկտորեն։ Ճիշտ ամեն օր մաքրում եմ, բայց ոչ այս տեսակ մաքրություն։ Այնպես որ անցնում ենք առաջ։ Հիմա ոտիս գլուխ մաքրում եմ բոլոր սենյակը։ Գարդիրոբով, տմբուշկայով, երեխեքի կարավատներով, մի խոսքով։ Մաքրում եմ դոմեստոսով եւ իհարկե լուսամուտներն էլ եմ մաքրելու, ընթացքը դուք կտեսնեք։ Անցնում ենք գործի։ Դուք արդեն սկսել եք մաքրությունը, թե ոչ։ Վերջացել եք այս ամանորյա մաքրությունը, ինձ թվում է օրենք է, ամեն տարվա վերջ պետք է պարտադիր տունը ամբողջովին մաքրենք, նոր մաքուր տարին մաքուր դիմավորենք։ Հիշում եմ փոքր տարիքից մենք միշտ մաքրում ենք մեր տունը պատալոկով, պատերով ամբողջ մաքրում ենք եւ նոր տարվա գիշերը մայրս մեզ տալիս էր նոր թազա շորեր։ Որեններ այսինքն փոխում թափթազա եւ այդպես գիշերը մաքուր լիովին թազա շորերով պիժամով գիշերանոցը թափթազա հագնում են նասկի գիշերանոց մի խոսքով եւ պարկում են քնում։ Ես հիշում եմ այդ բանը եւ որոշել եմ իմ երեխաներին էլ նույնպես անեմ, պետքա նոր տարվա գիշերը նոր սպիտակեղեն քաշեմ, երեխաներին թազա հագցնեմ, նոր նազգիներ, նոր ներքնազգեր, մի խոսքով ամեն ինչ նոր լինի եւ բարձեն քնեն։ Այդպես սիրումներս։ Մաքրեցի լուսամուտները նույնպես, մնացելա ժավել առնեմ եւ ձեր ասած տարբերակը փորձեմ, տեսնեմ կմաքրվի այս փոսը թե ոչ։ Դեռ խանութ չեմ գնացել, բայց հենց գնամ անպայման կառնեմ։ Եվ հիմա հավոր սոված եմ, երեկվա փորշից ա մնացել, տեսեք ինչ կարմիր է, երեխեք ստացվեն ինձ համեղա, դե լավ գիտեք, փորշը այնքան հանանում, այնքան համեղա լինում։ Այնպես որ սիրելիներս, ինձ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում։ Սիրելիներս, արդեն դասավորել եմ սկեսապահարանը եւ հիմա մաքրում եմ հայլիները, որտեղ միայն Էրիկի ու Արսենի մատների տեղերն են։ Ահա, այսպես մաքրեցինք, անցնում ենք տմբուշկաները մաքրելուն։ Տմբուշկաները նույնպես դասավորել եմ, մնում եմ մաքրեմ։
Եվ այսպես իմ սենյակը լիովին մաքուր է։ Ուրա, վերջապես վերջացրեցի սենյակիս գործերը։ Մնում է երեխաներից խաղալիքները լվանամ, այդյալները եւ վերջ։ Եթե տեսակ արսենը քնածը, հիմա շատ կամաց հատակն է սրկում եմ եւ մալազից ինձ վերջացրեցի վերջապես։ Կարամ հանգիս շնչեմ եւ արտաշնչեմ, որովհետեւ էլ սենյակումս ոչ մի ծանրաբեռնված գործ չունեմ։ Այդպես սիրուններս անցնում եմ առաջ։ Իսկ այստեղ շորերա, որ էլ ես չեմ հակնելու, երեխաները չեն հակնելու, տանելու եմ մուսրի կողք դնեմ, ում պետ լինի կգանք տանեն և կոգտագործեն, որ... Աղջիկներ ջան, բարձրացել եմ սկեսուրանցս տուն սուրճ խմելու և պետք է գնամ մազերի դիմակ պատրաստեմ։ Ես եկ աղջիկներ ջան, լվաս կարծին մի անգամ վրցրել եմ 30 րոպե, 18 րոպե դրել եմ, որպեսի պարզաճրի ու լավ մզի։ Միչև իմ լվասը կմզվի, իմ մազերի մասկա ենք դնում, այն անգամ մասկա է դրել, չհասրեցի ձեր հետ կիսվեմ, այսինքն մոռացել էի նկարեմ։ Ինչ է մեզ անհրաժեշտ, շատ էի հարցնում, ես էլ որոշեցի ձեզ հետ կիսվեմ։ Մեկ ձու և վիտամին Ա և վիտամինները կարող եք գնել ապտեկայից, ցանկացած ապտեկան կլինի, այսինքն կարող իմ մոտ Անուեն երկուսի իրար հետա, այնպես որ դուք կարող եք առանձին վերցնել կամ հենց այսպես վիտամին Ա և վերցնում ենք 4 կապսուլ, որովհետև մազերը շատ է, բայց կարևորը արմատներին սնուցենք, ոչ թե մազերին։ Ձուն կոտրում ենք այսպես, կարող եք վերցնել տնական ձու, կարող եք վերցնել անոթի ձու, պետական, տարբերություն չկա։ Վերցնում ենք 4 կապսուլ վիտամին Ա և Ե կամ 4 կոճակ, ինչպես որ կոճակ չէ, դի 4 հատիկը։ Սիրելիներս, ես արդեն ավելացրի ձվին 4 կապսուլ վիտամին Ա և Ե, հիմա լավ խառնում եմ և մատների օգնությամբ կսում ենք մազար մատներին, այսպես է լավ խառնում ենք, որպեսզի ստանանք համասեր զանգված։ Ձուն ինքնով հրաշք է մազերի համար, ամրապնդում է, փայլեցնում է, կլատկի է սարքում և օգտակար է, սնուցում է գլխամաշկը, վիտամին Ա և Ե նույնպես օգտակար են, այսպես լավ խառնում ենք և կսում ենք մազարմատներին, թողնելու ենք 20 րոպե և լվանալու ենք սովորական տաք ջրով, շամպունով, եթե ցանկանաք կարող եք դուք բալզամ օգտագործեք, ես չեմ օգտագործում։ Աղջիկներ ջան, եկա շնջասենյակում դիմակը շանակեմ, քանի որ տղաները աշխատանքից եկան տուն և իրանք պետք է լողանան, պետք է լոգասենյակը ազատի, իսկ սենյակում երեխաները խաղում են, ես էլ իմ գործն եմ անում, ահա որ փոքնած եմ, այտենց մի 2-3 ժամվա գործը փորձեմ ձեզ ներկայացնեմ, ընդամենը 2-3 րոպեում իմ սենյակում, հիմա ճիշտ ժամանակն է դեմք խնամելու, մազերը խնամելու, երիք խոսում եմ, քանի երեխեք խելոք է, մենք է մեր խնամենք, չենք մորանում միայն մազարմատները, մազարմատները վերջանալցելու, նոր կարող ենք արդեն մազերի ծայրերը կսենք, ու այսպես լավ մասաժ ենք անում,
Sınansın ben vitaminlerim. Yavrum. İşte. Ayarsın. Böyle konkeleksin. Tavuğunu en kısa röpe, yer lavanım. Lavanım, çorasının yer böyle darmam. Նրանք ինչ խելոք են խաղանում։ Լայր Արսեն, ապերին պաչի։ Լապերին պաչի կարա։ Արսեն, լապերին պաչի կարա։ Ուղ մորնեմ ես ձեզ։ Արսեն, Արսեն։ Լայս հանի։ Այ տղուս մազը լավ երկարելա։ Մտածում եմ կտրեմ թե չկտրեմ։ Նայք ինչ սիրուն է երկարը։ Խուճուճիկները ոռողանում էլ էս կոմեց ինձ խուճուճիկները դուրս է գալի։ Արսեն։ Այ Արսեն։ Լվասկս կանես, գնամ լվասկս փռեմ, քան իրանք էսպես խելոք խաղեն անում։ Ասմ հերու գնայիմ նա մենակ, չի թողնում մերիկին։ Սիրելիներս տեսեք մազերիս փայլը, փափկությունը ու առանց բալզը, խնդրեմ։ Ես 16-17 տարեկան եմ ու այս դիմակը միշտ դրել եմ, կարելի ասել արդեն 12 տարի։ Խնդրեմ։ Նուր փափուկ մազեր եք ստանում, ոչ մի քիմիա չկա, ընդհանրապես ձեր մազերը չի վնասվում, իսկ ֆենելուց աշխատեք ֆենը շատ հեռու պահեք մազերից, որպեսզի չվառեք։ Խնդրեմ։ Աչքերս ուշադրություն չդարձնեք, ահա որ հոգնած եմ, խնդրեմ, տաք ջրով է լվացեք, այսպես մի անգամից արուն լսվեց աչքերից մեջ։ Այնպես որ փորձեք, ձեր կարծիքները կոմենտարյանի բաժնում անպայման գրեք, խնդրեմ։ Կանը սիրելիներս շատ հեշտ, պարս, ընդհամենը վիտամիններ և մեկ ծու։ Իսկ հաջորդ շապատ ծույս կտամ այնպիսի դիմակ, որը ոգնում է կանխել մազաթափությունը, թեպն է կանխում, թեպ չի առաջասնում և յուղայնություն է վ Այս կանը։ Սիրելիներս լվասն եմ կախում չորանոցի վրա և Գյորգին աշխատանքից եկելա, պետք է խանութ գնանք Արսենին տակդիր առնեմ, քանի որ վերջացել է տակդիրը։ Մենակ գիրիկուններն եմ հագցնում, առավոտները չեմ հագցնում, իսկ եթե սենց գործեր եմ անում, հագցնում եմ, որ շշուտ չփոխեմ։ Ես կողքը դնեիր, պրսնեիր։ Դերեցինք մուսորը թապեցինք և այն շորերը, որը էլի կարան վերսնեն, տանեն, ոգտագործեն։ Այդ մուսոր չենք ծմ, կողքնենք դնը, մարդիկ վերսում տանում են։ Այդպես սիունես, հիմա գնում ենք խանութ, մի երկու պակաս բան ունեմ առնելու, էրիկ ինել եմ հետս վերցրեն, դեղ խաղ կա այդ արժմար չհանելու,
կամ քիչ խաղա ուրախանա, չէ՞ Էլիկ։ Հա, համարն եմ ճանաչ գնացինք։ Այսօր դեռ սուրճ չի, բայց գլուխս լվացած է, մի քիչ փներ եմ։ Ինձ թվում է չեմ հիվանդանա։ Մազերս մի քիչ խոնավ է, լավ չեմ փնը։ Էդիտ։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Լավ, ո՞նց ես։ Սուրտա։ Հա թե չէ։ Մնակ։ Մնակ մակարո աճանակ։ Ահա։ Ուգա։ Ուգա։ Հա։ Հա, գնաց։ Ճան գնում ենք պիտի օրշկա։ Ատեն։ Յոլշնի բազարա մեր մոտ։ Յոլ կեք եմ բերել ծախում։ Չի եղնի, չի եղնի, այն ծիգրը, ծիգրը։ Եշո, ահա։ Այդ չի հասնում դե, այն կոմ տար։ Ներջան, վերցրել եմ տղայիս տակ դիշ։ Իշերներն ահակնում քնում։ Էդիկը դաշիրակ ա ուզում ուտի, այս տեսակը որոշեցինք փորձենք, տեսնենք կհավանի։ Ան։ Չեմ ջարդում։ Իրանց չպաչուպսներ։ Ան։ Դար մեկը քուրիկին, մեկ Արսենին, մեկը Էդիկին։ Կաշա։ Նալոշնայա է, խոնավ անձրնոցիք, սար պետք ամա։ Այս կանը։ Հայճա։ Հետա ոտը, ոտը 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 գրիբի։ Նյո ոկա, ոկա, նյուլիր ոսը դա, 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 նյուլիր ոսը դա,